Կալուգացի օլիգարխի թիմակիցները հերթական անգամ բռնվել են ընտրակաշառք բաժանելու վրա։ Սա արդեն տարօրինակ չէ, որովհետև մենք գործ ունենք մի ուժի հետ, որը հստակ և նպատակաուղղված ուղարկվել է Հայաստան, որպեսզի գողանա մեր ընտրությունները։ Նրանց թվում է, որ իրենք կարող են գնել Հայաստանի ժողովրդին։ Նրանք թերևս Հայաստանի ժողովուրդը խառնել են Նիժնի Տապռի բնակչության հետ։ Բայց ոչինչ, մենք նրանց կբացատրենք, որը որից հետո է։ Սիրելի հայրենակիցներ, եթե դուք որևէ կերպ առնչություն ունեք Կալուգացի օլիգարխի թիմի հետ և ներգրաված եք այդ թիմում, իմացեք, եթե դուք ընտրակաշառք բաժանեք կամ խախտեք բարեգործության արգելքը, դուք ձերբակալվելու եք, անկախ ձեր սեռից, տարիքից և ընտանեկան կարգավիճակից։ Դուք ձերբակալվելու եք։ Սիրելի քաղաքացիներ, եթե դուք վերցնեք կաշառք, կաշառք վերցնելը նույնպես հանցագործություն է, դուք նույնպես ձերբակալվելու եք։ Մի արեք դա։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։